Հազար 1990-ի այս օրը Երևանի քաղաքապետ Սուրեն Աբրահամյանը խոսում է Երևանի լավագույն բակ մրցույթ անցկացնելու մասին։ Քաղաքապետն ասում է, որ հաղթող բակի համար ինքը 20.5 միլիոն դրամ պարգև։ Մալասիա Սեբաստիան մայրքում այդպիսի մի բակ կա, որտեղ բակային ճամբար է գործում։ Երեխաներն այստեղ մարզվում են, երգում ու պարում։ Իսկ հիմա դուք եք հավաքում դրան։ Գալիս են ուրախ ուրախ, տատիկ, այս բանը սովորեցին, դեմ բանը սովորեցին, բարեցին, երկեցին, ասում եմ, ապրի գոյրուն ձյան, որ ձեզ այդ են չնոր կատվել։ Մասիկայինք ժիմ ենք անում, ծողափայտերի վրեն աշխատում ենք։ 1999-ի այս օրը նախագահ Քոչարյանն ազգային անվտանգության և ներքին գործերի նախարարությունում է, որի ղեկավարը Սերժ Սարգսյանն է։ Քոչարյանն առայժմ չի ուզում լսել երկու կառույցների ազգային անվտանգության և ոստիկանության տարանջատման մասին։ Որ այսպեսի այս տարբերակով համակարգերը ավելի կառավարելի կլինեն, վերահսկողության խնդիրները ավելի հեշտ հնարավոր կլինի լուծել։ Կառավարման դպրոց կառուցելու պատճառով 5 ընտանիք 1999-ի այս օրերին ապրում է փողոցում։ Նրանք նախկին հանրակացարանի իրենց սենյակներից զրկվել են քանակեր Զեյթուն համայնքների առաջնատյերին դատարանի որոշումով, քանի որ որևէ փաստաթուղթ և գրանցում չունեին։ Վտարման պահանջը ներկայացրել էր ԿՀ նախկին նախագահ և կառավարման դպրոցի տնօրեն Խաչատուր Բեզիրջյանը։ Ռազմիկ Զատիկյանը հուլիսի 21-ից հայտարարում է անժամկետ հացադուլ։ Որն են իմ պահանջներն այլևս չեղել հայտարարել ապօրինի դատարանի ապօրինի որոշումը։ Համենայն դեպս կարելի է մի փոքր սենյակ թողնել, որ մենք ապրենք, մինչև սատկենք։ Ես ես հասակից գործնելու ոչ մի բան չունեմ, Բեզիրջյանին ես ասֆալտի վրա սատկացնելու եմ։ 2000 թվականի այսօրը Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի կինը Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը լուսանկարչի կարգավիճակով մասնակցում է ցուցահանդես վաճառքի։ 10 լուսանկարչի 50 աշխատանքների վաճառքից ստացված գումարը նախատեսվում է ծախսել Խարբերթի Աթու գիշերօթիկ դպրոցի երեխաների կարիքների համար։ 2000 թվականի այս օրերին խոսվում է Բաշխիշ ցանցերի սեփականաշնորհման կառավարության նախագիծը համաժողովրդական հանրաքվեով ընդունելու կամ մերժելու մասին։ Անապահով խավն արդեն սկսել է ստորագրահավաք կազմակերպել ցանցերի սեփականաշնորհման դեմ։ Սեփականաշնորհել են, ասենք, կապը, բան, ժողովրդին ոչ մի օգուտ չի եղել դրանից։ Արտասամանցու եկած ցիրդը մեր վրա կցավա։ Ի՞նչ սեփականաշնորհ։ Իրենք իրենց գպանների համար են սեփականաշնորհ։ Ստաց նախագահից իր վերջացած իր պատգամավորներով մենք դեմ ենք բոլորին, պետք է ազատել մեր աշխատանքից։ Այսօրվա պետական ղեկավարությունում մեր Հայաստանը դարձնում է գաղութ։ Սարկել են, որ վաճառում են։ Այդ մենք ենք սարկել, մեր սարկածն են վաճառում, մեզ էլ սոված կոտորում են։ Վաճառում են ու վաճառում, որ թողեն ժողովրդը փախտի հետա։ Հայաստանի պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը 2006-ի հուլիսի 21-ին ասում է, որ չի կիսում այն կարծիքը, ըստ որի նախագահ Քոչարյանի սատարող առաջին ուժը Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է։ Նախ Բարգավաճ Հայաստանը դեռևս կուսակցություն չէ, որքանով տեղյակեմ համագումար չի արել, և երկրորդ ինչում է դրսևորվել նրա քաղաքական աջակցությունը Հանրապետության նախագահին, ասում է Սերժ Սարգսյանը։ 2009-ի հուլիսի 21-ին արտգործնախարարի պաշտոնը թողնելուց 1 տարի հետո Վարդան Օսկարյանը Հայաստանի իշխանություններից հայ-թուրքական հարաբերությունների մասով կտրուկ դիրքորոշումներ լսելու կարիք ունի։ Օրինակ ես կուզենայի լսել իսկապես, որ հայկական կողմը ասել, փածարում ենք, որ ցեղասպանության հարցը կարող է արևդրի առարկա լինել, փածարում ենք, որ ինչ-որ մի հանձնաժողով պատմական փաստերը կարող է վերաքննի և եզրակացություններ։ Հայաստանից արտագաղթ չկա կամ մարդկանց պլանավորված արտահանում, 2011-ի հուլիսի 21-ին ասում է նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը։ Ըստ պարոն Բագրատյանի, մարդիկ ուղղակի տարբերակ չունեն Հայաստանից չհեռանալու։ Հենց այս կտրվածքով է նա գնահատում Ռուսաստանի հայրենակիցներ ծրագիրը։ Ռուսաստանն ասում է՝ բառադի պիտի արտահանվեմ, ես կազմակերպեմ ես արտահանումը։ Ազատամարտիկ Հակոբ Թադևոսյանն իր 4 մանկահասակ երեխաների հետ 2011-ի այս օրը եկել է Պաշտպանության նախարարություն և տուն է պահանջում։ Նա 5 տարի առաջ է հերթագրվել նախարարությունում բնակարան ունենալու համար, հերթն այդպես էլ չի գալիս։ Որ չի կարում մի հատ ազատամարտիկի պահանջել։ Քանի նման ազատամարտիկներ հիմա լքել են Հայաստանի Հանրապետությունը։